Հենց Անդրանիկ Մարգարյանը ձեզ պատգամ է թողել։ Ո՞րն էր այդ պատգամը և ինչքանով եք դուք այն իրագործել, իրականություն դարձրել։ Մեր ուժերի նրա իրականություն ենք դարձրել։ Գաղափարները բոլորիս հայտնի է, կուսակցության ծրագիրը կա։ Գրեթե ամեն օր Հանրապետական կուսակցության անդամները խոսում են դրանց մասին։ Իսկ որ գնահատական տվողը մեր կուսակցականներն են, մեր հանրությունն է։ Պարոն նախագահ, այսօր Փաշինյանը ասում է, որ եթե ՔՊ-ն սահմանադրական մեծամասնություն չկազմի, սեպտեմբերին պատերազմ կլինի։ Չլսեցի հարցը, ինչ։ Կամ, ասում է, կամ մենք, կամ պատերազմ։ Դա։ Այդպես են ասում։ Իրանց ինչ կա, իրանք ինչ ուզեն, կասեն։ Պարոն նախագահ, գուցե կանգնել, հարցեր կան ձեզ ուղղված։ Կանգնելու ժամանակ չունեմ, կներեք։ Դուք գիտեք, ամսի 4-ին լինելու Հանրապետական կուսակցության համագումար, Ասում, այնտեղ կներեք։ բոլոր հարցերի պատասխանները։ Չէ, ասեք։ Ունի փակել Արցախ վերադարձի էջը։ Որևէ իշխանություն իրավունք ունի փակել Արցախ։ Սպասեք, սպասեք, կտի սպասի։ Իհարկե չէ։ Պարոն Սարգսյան, Նիկոլ Փաշինյանն արցախցիներին անվանում է փախած։ Ընդդիմադիր դաշտը փորձում են պառակտել, հա, կարծես թե Ձեզ ծրագրում ա թվում, այդ դուք եք փորձում պառակտել։ Պարոն Մենք նախագահ, ընդդիմադիր դաշտը երբեք չենք Արցախցիներին պառակտել։ Բա դուք չեք փորձել հրահանգել, ասել մի այդպես։ Համագումար, Ահա։ ձեր մուտքը ազատ առնելու, հաճույքով ձեր բոլոր հարցերին կպատասխանենք։ Տեսնում եք։